Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում Pressing հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Թեժ կրքեր ֆուտբոլի շուրջ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շուրջ, առջևում դեկտեմբերի 23-ին սպասվում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ընտրություններ։ Կրքերը քաղաքական են, թե ֆուտբոլային են։ Այսօր մեր տաղավարում կզրուցենք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի թեկնածու Թոմաս Գրիգորյանի հետ, ով Վանաձորի Լոռի խմբի սեփականատեր հիմնադիրն է։ Տեղեկացնեմ, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի թեկնածուները են առաջադրվել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի առաջին փոխնախագահ գլխավոր քարտուղար Արմեն Մելիքբեկյանը, Վանաձորի Լոռիի սեփականատեր Թոմաս Գրիգորյանը, իմ հյուրը, եւ Անի ակումբի նախագահ լեգենդար ֆուտբոլիստ Խորեն Հովանիսյանը։ Բարի եկո, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նախ տեղեկացնենք մեր հեռուստադիտողին, որ դուք, կարելի ասել, Գործկոմի մինչև ընտրությունները վերջին նիստից հետո եք մեր տաղավար եկել, հյուրընկալվել։ Խնդրում եմ ներկայացրեք, ինչ խնդիրներ, ինչ հարցեր էին քննարկվում ընտրություններից առաջ։ Երեք հարց էր քննարկվում։ Առաջինը նոր անդամների, որոնցից երեքին ես էի առաջարկել, կասեցնել, և 4 ուրիշ անդամների կասեցումը ընդհանուր առմամբ ու իրենց կասեցնելու խնդիրներ, որը ներկայացվեց և քննարկվեց, վերջում որոշվեց, որ երկուսի գործունեությունը կասեցվեց։ Գործկոմի անդամների։ Ոչ, հիմնադիր մասնակից անդամների, ՀԿ-ների։ Ինչու էր դրված նրանց հեռացման կամ կասեցման հարցը։ Ֆեդերացիայի նախագահի հրաժարականի պահին Գործկոմի նիստի ժամանակ որոշվեց, որ այսպես ասած գործունեություն չծավալող կազմակերպությունները պետք է կասեցվեն, մինչև ժողովը որոշի իրենց անդամակցության լիարժեքությունը։ Խոսքը այդ ֆեյք կեղծ, այսպես կոչված կազմակերպությունների ներկայացիչների մասին է։ Ես ֆեյք եզրույթը չեմ ուզենա օգտագործել, քանի որ ըստ իս դրանց մեջ կան շատ լուրջ գործունեություն ծավալող կազմակերպություններ, կամ ժամանակին են շատ լուրջ գործունեություն ծավալել Հայաստանի ֆուտբոլի զարգացման բնագավառում, և կուզենայի ասել, որ այդ բառին փոխարինենք այս պահին գործունեություն չծավալող ՀՀԿ անդամները։ Նախ արդեն իսկ տեսանելի է, որ բավական լուրջ հակակարողություն է արշավը սկսվել ձեր դեմ։ Մինչ դրան անդրադառնալը, նախ ուզում եմ հասկանալ, թե հեռուստադիտողին էլ բացատրեք, թե 17 տարի հայկական ֆուտբոլում լինելով, երկար ժամանակ գործունեություն ծավալելով, նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամ եք եղել, ինչու եք հենց հիմա որոշել առաջադրել ձեր թեկնածությունը, նաև հիշեցնենք, որ Արթուր Վանեցյանի, նախկին ազգային անվտանգության ծառայության ղեկավար Արթուր Վանեցյանի, որը նաև ֆեդերացիայի նախագահն էր, հրաժարականից հետո նոր որոշեցիք դուք այս փուլում առաջադրել։ Ինչու նախկինում, տարիներ առաջ չի որոշումը կայացրել, ինչու հիմա։ Ես պատմական էքսկուրս անցկացնեմ, որը մոտ 1 տարի 6-7 ամիս առաջ էր, երբ Հայրապետյանը ուզում էր հրաժարական տալ, և ես այդ ժամանակ պատրաստվում էի, որ իմ թեկնածությունը դնեի, և ես անգամ գրեցի ռազմավարական 10 տարվա ծրագիրը, և իմ թիմով պատրաստվում էինք մասնակցել, գիտեինք, որ էլ չի դնելու իր թեկնածությունը Հայրապետյանը, և պետք է ես դնեի իմ թեկնածությունը։ Հետո երբ ակումբներով հավաքվեցինք ժողովի, բոլորը առաջ քաշեցին պարոն Վանեցյանի թեկնածությունը, ես այդտեղ ասեցի, որ ոչ, ես մասնակցելու եմ։ Հետո ինչ եղավ, դուք ինքներդ տեսաք ինչ եղավ, Վանեցյանը մնաց միայնակ թեկնածու և ընտրվեց ֆեդերացիայի նախագահ։ Վանեցյանը տվյալ պահին իշխանությունների թեկնածուն էր, չնայած պանից հետո մինչ այդ ամբողջ ընթացքում, երբ որ դեռ չէր հրաժարվել, հրաժարական չէր ներկայացրել ԱԱՀ ղեկավարի պաշտոնից, բոլորը իշխանության քարոզիչները և ներկայացիչները ասում էին, որ Վանեցյանը շատ լավ նախագահ է ֆեդերացիայի, հենց հրաժարական տվեց այդ ԱԱՀ պաշտոնից, պարզվեց, որ նա հետչել լավ նախագահ չի եղել։ Անկեղծ որ ասեմ, ինքը ֆուտբոլին բերեց մի որակ, ինքը փորձում էր համերաշխություն մտցնել ֆուտբոլում, իսկ մնացած հարցերում ինքը շատ զբաղված էր, և հիմնական կառավարումը կատարում էին իր երկու տեղակալները, և ասենք, որ վերջում ասեցին ինքը
վատ է կառավարե, սխալ կլինի, քանի որ դեֆակտո ինքը չի կառավարե ֆուտբոլի ֆեդերացիան։ Ինքը որոշակի կետեր է մցրել ֆուտբոլում, բայց դեֆակտո ինքը չի կառավարե ֆուտբոլի ֆեդերացիան։ Տեղակալներն են Արմեն Մելիքբեկյանը, ով տեխնացու է, առաջին տեղակալը ֆեդերացիայի, եւ Արմեն Նիկողոսյանը, մարզական լրագրող, դեռ կանդրադառնանք։ Ձեր ֆուտբոլային կեսագրության մեջ տեղ ունի, կարևոր տեղ ունի Լորի ֆուտբոլային ակումբը, որը հիմնել եք փաստորեն 2017 թվականին։ Այսօր հայկական ակումբները եւ հանրությունը մտավախություն ունեն, որ կարող եք համատեղել ակումբի նախագահի եւ ֆեդերացիայի նախագահի պաշտոնները, չնայած այդ կապակցությամբ օրեր առաջ նաեւ գրառումով էիք հանդես եկել սոցիալական ցանցում, խնդրում եք բացատրեք ինչ եք անելու։ 15 թվականի կեսերից հիմնեցինք Վանաձորի ֆուտբոլի ակադեմիան, որը զբաղվում էր մանկապատանեկան ֆուտբոլի զարգացմամբ, եւ այդ ֆոնի վրա ստեղծեցինք նաեւ Լորի ֆուտբոլային ակումբը արդեն 1.5 տարի հետո։ Ես ասեմ, որ ոչ միայն իմ ընդդիմախոսներն են այդ փաստը շարկում եւ ասում, որ կարող է հնարավոր լինի կոնֆլիկտ ինձ իրենց լինի, այսինքն շահերի բախում լինի, այլ իմ համախոներն են, որոնց մեծ մասը ակումբի նախագաներ են, ակումբի սեփականատերեր են, միջև ընտրության ես իմ համաձայնությունը տալը, որ դնեմ իմ թեկնածությունը ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում, իրանք իմ դեմ այդ հարցը առաջ են քաշել, որ ես պետք է համաձայնագիր ստորագրեմ, որ Լորից պետք է հրաժարվեմ ամեն տեսակի շահարկումներից, եւ ինչու՞ չէ, նաեւ իրենք ակումբներ ունեն եւ մտավախություն ունեն, որ հնարավոր է, որ առանց իմ կամքի անգամ փորձեն Լորին օգնել, եւ այլ գիտեք այդպիսի պատմություններ։ Պարոն Գրիգորյան, երբ որ դուք առաջադրվեցիք ֆեդերացիայի նախագահի պաշտոնու, անդրադարձ կատարեցիք դեկտեմբերի 6-ին կայացած գործադիր կոմիտեի նիստին եւ առաջիկա արտահայտ ժողովի կազմակերպմանը, այդ կապակցությամբ եւ զրույցներում լրագրողների հետ կարծեմ եւ սոցիալական ցանցում ասել էիք, որ բարձրաձայնել եք այն անհանգստության մասին, որ ֆեդերացիայի նախագահի թեկնածություն առաջադրած Արմեն Մելիքբեկյանը դեռևս շարունակում է ղեկավարել ֆեդերացիան, ինչը ենթադրում է, որ նրա ենթակայության տակ է նաեւ արտահայտ ժողովի կազմակերպման գործընթացը։ Մելիքբեկյանին առաջարկել եմ երկուշաբթի օրվանից գնալ Արցակուրտ, քանի որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի վարչական շենքը չի կարող հանդիսանալ որևէ թեկնածուի նախընտրական շտաբ։ Հույս ունեմ գլխավոր քարտուղարի պաշտոնակատարը Խոհեմ կգտնվի եւ կընդունի առաջարկս։ Մելիքբեկյանը չընդունեց, Խոհեմ չգտնվեց, եւ ավելին ասեմ, սոցիալական ցանցում մենք տեսնում ենք, որ նրանց համագիրների կամ ֆեդերացիայի աշխատակիցների իդեպ սոցիալական ցանցերում էջերով հակակորոշություն է գնում մյուս տեխնացուների դեմ, ոչ միայն ձեր, այլ տեղ-տեղ նաեւ Խորեն Հովանեսյանի դեմ, կարելի ասել ամբողջ լծակները որպես տեխնացու օգտագործում է, կարելի ասել ֆեդերացիան դարձել է թեկնածուի շտաբ։ Այդ հարցը այսօր ի դեպ քննարկվել է նորից գործկոմում, թե ինչպես են արձագանքել։ Այո, ես այսօր ինքը ինձ այդ կոչին ինքը պատասխանել էր մամուլով, որ ես լինելով գործադիր կոմիտեի անդամ, ինքը այլևս գործադիր կոմիտեի անդամ չի, ես այսպես ասած նշանակողներից մեկն եմ եղել իրեն։ Ես այսօր գործկոմի նիստին ասացի, որ ամսի 6-ին, երբ որ մենք քվեարկության էինք դնում եւ ես կողմ հաստատել եմ, դուք, պարոն Մելիքբեկյան, հայտարել եք, որ չեք դնելու ձեր թեկնածությունը ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում, եթե դրա չլինեիք, ես ձեր անաչառության վրա չեմ կասկածում, եւ այսօր է կպնդեի, որ դուք կազմակերպեք համաժողովը եւ ընտրությունները, բայց դուք այսօր շահագրգիռ կոմ եք եւ դուք ճիշտ նշեցիք Տիկին Սերյանյան, որ իրենք ոչ միայն իրենց աշխատակիցների ռեսուրսն են օգտագործում, շենքն են օգտագործում, անգամ ամբողջ ծավալը ֆեդերացիայի կայքն են օգտագործում լուսաբանելու, եւ այնպես որ ես ու պարոն Հովանեսյանը Խորեն գտնում ենք ոչ հավասար պայմաններում այդ առումով։ Դա նկատելի է։ Իդեպ հեռուստադիտողին հիշեցնեմ, որ 2018 թվականի սեպտեմբերին այդ ընտրությունների ժամանակ, երբ որ տեղի ունեցան իշխանապողությունից հեղափոխությունից հետո, ֆեդերացիայի փոխնախագահներ Արմեն Մելիքբեկյանը եւ Արմեն Նիկողոսյանը ընտրվել են, կարելի ասել, ֆեդերացիայի կանոնադրության պահանջների խախտում, ընդ որում Արմեն Մելիքբեկյանը ըստ նույն կանոնադրության իրավունք չուներ եւ քարտուղար լինել եւ առաջին փոխնախագահ, այսինքն համատեղելու իրավունք էլ չուներ։ Հիմա, այսպես ասած, 3-ը 1-ում Պոնցին Պրովի վիճակում է Արմեն Մելիքբեկյանը,
եւ բան է նախագահի թեկնածու է եւ առաջին փոխնախագահ է եւ քարտուղար է հանդես գալիս։ Հա շատ դժվար իրավիճակ է ստեղծվել։ Իսկ Խորեն Հովանեսյանը դրա դեմ ինչ որ արձանգանքել է որևէ կերպ, թե միայն դուք եք։ Ես չեմ լսել, որ պարոն Հովանեսյանը արձագանքած լինի, բայց հոկտեմբերի 1-ից ինքը այլևս փոխնախագահ եւ գործկոմի անդամ չի։ Ես այդ ձեր ասասներին ավելացնեմ, որ դրանց գումարած նաեւ ինքը գործկոմի անդամ էր, այսինքն 3 չէր, այլ 4 4-ը 1-ում է։ Հոկտեմբերից, այսինքն երբ որ նոր կանոնադրության փոփոխությունը պետրեգիստրում գրանցում ստացավ, այդ օրվանից ինքը այլևս այն երկու պաշտոնը չի տիրապետում, այսինքն գործկոմի անդամ եւ փոխնախագահ չէ։ Իդեպ ճիշտ են այն տեղեկությունները, եւ որ Արմեն Մելիքբեկյանը եւ Արմեն Նիկողոսյանը այդ մասին իդեպ ֆուտբոլային հայտնի մեկնաբան Սուրեն Բաղդասարյանն էլ մեր տաղավարում խոսեց, մեկ այլ տաղավարում խոսեց այդ մասին, որ շատ բարձր 1 միլիոն դրամից բարձր աշխատավարձեր են ստանում։ Դա ճիշտ է։ Ես կարող եմ ասել բարձր եւ ցածր չասեմ, այդ աշխատավարձի ցուցակը մենք ենք հաստատել գործկոմով, կարող եմ ասել, որ մոտ 1 միլիոն։ Ահա։ Երևի հիշողությամբ ասեմ, պարոն Մելիքբեկյանը մի քիչ ավել, պարոն Նիկողոսյանը այդ սահման 800-ից 1 միլիոն։ Օրեր առաջ ձեր հիմնական հակառակորդը Արմեն Մելիքբեկյանը, այսպես ասած, իշխանությունների տեխնացուն հայտարարեց, գոնե իրենք այդպես են ներկայացնում իրենց, որ ունեն այդ դաբրոները իշխանությունների, հայտարարեց մեջբերեմ իր խոսքը։ Արդեն վերջին օրերին բացահայտ դարձավ, որ Թովմաս Գրիգորյանի թեկնածությունը սատարում են Ֆեդերացիայի նախկին ղեկավարության ներկայացիչները եւ մասնավորապես Ռուբեն Հայրապետյանը։ Դա երևաց բազմաթիվ գործոններով եւ անգամ չի էլ թաքցվում։ Իմ տեղեկությամբ Ռուբեն Հայրապետյանը հանդիպում է մարդկանց հետ։ Իհարկե յուրաքանչյուր կողմ կարող է հանդիպել եւ խոսել, բայց Ռուբեն Հայրապետյանը եւ նրա մարդիկ կոնկրետ այդ գործընթացի մեջ են։ Չմոռանանք, որ Ռուբեն Հայրապետյանի պաշտոնավարման ամբողջ տարիների ընթացքում Թովմաս Գրիգորյանը եղել է Ֆեդերացիայի գործադիր կոմիտեի անդամ եւ փաստացի աջակցել է այն գիծը, որը տարվել է։ Ձեր անունը կապվում է նաեւ Արթուր Վանեցյանի հետ։ Նախ ինչ կասեք այս մասին, որտեւ էլի հարց կա այս կապակցությամբ։ Ասեմ, նախ ասեմ, որ երեք նախագաների հետ եմ աշխատել՝ Սուրեն Աբրահամյան, Ռուբեն Հայրապետյան եւ Արթուր Վանեցյան։ Այս պահին ներողություն, Սուրեն Աբրահամյանն էլ հայտարարեց, որ աջակցում է ձեզ, այսինքն որպես թեկնածու։ Այս պահին պաշտոնապես ունենք մի հայտարարություն, որը Սուրեն Աբրահամյանը պաշտոնապես հայտարարել է, որ իր թեկնածուն ես եմ պաշտպանում եմ տեխնացուն, այն մյուս երկու նախագաների չեմ ստացել ոչ մամուլով, ոչ եւ ոչ մի ձեւով ես չեմ ստացել այդ արձագանքը, եւ ստե ցավալի պահ կա, եւ ինչպես ասեմ, նաեւ մանիպուլյացիա կա հին ֆեդերացիայի եւ նոր ֆեդերացիայի միջեւ։ Հին ֆեդերացիայում եղել են, ես չեմ ուզում այդ եզրույթը օգտագործեմ, քանի որ հենց իրենք էլ են նախկինից եկած, իրենք նախկինում եղել են բարձրաշչյան պաշտոնյաներ, երկու նույն երկու արմենները, հա, եւ ասեմ անգամ Արմեն Նիկողոսյանը միջև վերջին վարկյանը եղել է պարոն Հայրապետյանի խորհրդականը, միջև վերջին վարկյանը։ Ներողություն, պարոն Գրիգորյան, որովհետեւ ես այդ կապակցությամբ հիմա, քանի որ եւ Ռուբեն Հայրապետյանի եւ նախկինն ընդհանրապես, հա, որևէ նախկին, որևէ մեկի գործունեությունն էսպես ասած մոռացվում է, բայց այնուամենայնիվ ինտերնետը մեզ հնարավորություն է տալիս վերհիշել, հա, շատ բաներ։ Հիմա ուզում եմ անդրադառնալ, թե հերոսադիտողի համար նաեւ պատրաստել ենք, թե Արմեն Նիկողոսյանը ժամանակին ինչ էր ասում Ռուբեն Հայրապետյանի մասին։ Նույն Արմեն Նիկողոսյանը, ով այսօր ֆուտբոլի ֆեդերացիայի փոխնախագահ է եւ հանդես են գալիս, այսպես ասած, նախկինների, նախկին բարքերի դեմ, նա ասել էր, որ հայկական ֆուտբոլին ավելի շատ նվիրված մարդ, քան Ռուբեն Հայրապետյանն է, չեմ ճանաչում, խնդրեմ, ներողություն եմ խնդրում, ընդհատեմ ձեր խոսքը եւ տեսանյութը դիտենք։ Վերցնենք Ռուբեն Հայրապետյանի ֆուտբոլի ֆեդերացիայի եղած ժամանակաշրջանում առած եւ չարած գործերը։ Դա երևի առանձին հաղորդման թեմա է, միգուցե մենք մի օր դրան անդրադառնանք։ Համենայն դեպս ես կարծում եմ, այս հարաբերակցությունը կարա լինի կամ 80, 20 կամ 90, 10 դրական առումով, որովհետեւ ես անկեղծ ասած, հիմա էլ ավելի հայկական ֆուտբոլով
լավ իմաստով հիվանդ մարդ, հայկական ֆուտբոլին ավելի նվիրված մարդ, քան Ռուբեն Հայրապետյանը չեմ ճանաչում։ Այսինքն, ուզում եմ ասեմ, մարդիկ, որոնք աշխատել են, որոնք դրական բնահատներով, իսկ Արմեն Մելիքբեկյանը այդ ժամանակահատվածներում երկար տարիներ զբաղեցրել է տարբեր պաշտոններ և եղել է անգամ գլխավոր քարտուղարի տեղակալ, և ինչպես դուք տեսաք, անգամ հաղորդման մեջ ֆեդերացիայի լոգոներ, դա նշանակում է, որ իրենք այդ հենց իրենց նշած այդ ուղին իրենց համար հոգեար ազատ է եղել, հակառակ դեպքում մասնավոր հեռուստաընկերությունում չէր լինի ֆուտբոլի ֆեդերացիայի լոգոն։ Եվ այստեղ շատ նուրբ կետ կա, մի քիչ կներեք, ուզում եմ բարձաբանել, կամ ես ներկաների ուժն եմ, ինչ է դա նշանակում, նախկինների ուժն եմ ներկայացնում, ներկաներին եմ ներկայացնում, ես միշտ եղել եմ ներկա, նախկինում էլ եմ եղել ներկա, այս պահին էլ եմ ներկա ուժ, և 10 տարի հետո էլ եմ լինելու ես ներկա ուժ, ես երբեք չեմ լինելու, չեմ եղել, իմ կենսագրությունով գիտի, ով գիտի կհաստատի, որ ես չեմ եղել որևէ ուժի կցորդ, ես միշտ եղել եմ, աշխատել եմ իշա ֆուտբոլին, այդ 17 տարում ես ֆուտբոլին միայն տվել եմ, ի տարբերություն իմ ընդդիմախոսներին, որոնք միշտ տարել են ֆուտբոլից, թե աշխատավարձի տեսքով, թե հոնարարների տեսքով, ես այդ 17 տարիների ընթացքում միշտ տվել եմ հայկական ֆուտբոլին, իմ մտքով, իմ ֆինանսներով, իմ ընտանիքի ֆինանսներով, որևէ անգամ ես $100 պատկերավոր ասեմ, չեմ ունեցել ֆուտբոլի ֆեդերացիայից։ Ի դեպ, երբ որ 168-ի տաղավարներից մեկում հայտնի մեկնաբան, հեղինակավոր մեկնաբան Սուրեն Բաղդասարյանն էր հյուրընկալվել և խոսեց ֆուտբոլի շուրջ տեղի ունեցող այդ գործընթացների մասին, ընտրությունների, թեկնածուների մասին, և նա հայտարարեց, որ ձեր թեկնածությունն է պաշտպանելու, որպես նաև նշելով կայացած գործարար, ֆուտբոլի ոլորտում կայացած մարդ, տարբեր ծրագրերը ձեր թվարկեց, դրանից հետո բավական էլի հոտվածներ և հակակարողջական նյութեր դաշտ նետվեցին, բայց օրինակ Դանիել Իոնիսյանի ղեկավարած Իրազեկ քաղաքացիների միավորումը, որ ունի փաստերի ստուգման հարթակ, ի պատասխան Սուրեն Բաղդասարյանի մասնավորապես եւ բոլոր այն մարդկանց, ովքեր ձեզ ներկայացնելով ասում էին, որ հաջողակ գործարար եք եւ կարող եք նաեւ ոլորտում կարևոր դերակատարում ունենալ նախագահի պաշտոնում ընտրվելուց հետո, նյութեր նետվեցին դաշտ, այսպես ասած, որով վերնագիրը այսպես էր, հաջողակ թե սնանք գործարար, ով է նախագահի, ֆեդերացիայի նախագահի թեկնածու Թովմաս Գրիգորյանը, և նշել էին, որ տեղեկատություն էին անել, օրինակ մեկը, որ դատական տեղեկատվական համակարգից տեղեկանում ենք, որ 15 թվականի մայիսի 19-ին Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել էր ՎՏԲ Հայաստան բանկի դիմումն ու Թովմաս Գրիգորյանին ճանաչել էր սնանք։ Գրիգորյանի բանկային չկատարած պարտավորությունները գերազանցել էին $8 million. Անհաջողի կերպարով էին ներկայացնում, որ սնանք եք ճանաչվել։ Ես ցավում եմ, որ ես մտածում եի այս ընտրությունները կլներ մտքերի, տեսլականի, ապագայի ֆուտբոլի զարգացման հետ կախված բանավեճեր, բայց մենք արդեն մնացել է 10 օր և միայն խոսում ենք բամբասանքներից, բայց ես կասեմ դա ինչ եղել, 2012 թվականին Աղետի գոտում իմ ընկերություններից մեկը մեծ ներդրումային ծրագիր էր իրականացնում, բանկը իմանալով ինձ խնդրեց, որ ես այդ ծրագիրը կիրականանա մի դեպքում, երբ ես անձնական երաշխիք տամ, խոշոր գործարար, խոշոր ռիսկեր, խոշոր գործեր, մեծ գործեր, մեծ ռիսկեր, և այդտեղ եղավ գլոբալ քաղաքական որոշում, և Հայաստանի Հանրապետությունը մտավ ԵԱՏՄ-ը, անդամակցեց ԵԱՏՄ-ին, և շուկայում այդ ոլորտում խաղացող գրեթե բոլորը սննկացան, իմ տեղը որ լիներ Ջեգուելչը, նորից պետք է սննկանար, ով ուզում է լիներ, ովտեվ ես ասում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր մասնակիցները սննկացան, իսկ աշխարում կան նմանատիպ շատ փորձեր, ցանկացած կարող ենք բերենք Հենրիխ Ֆորդից, կարող ենք բերենք փոխգնդապետ Սանդերսից, երբ 64 տարեկանում
սննկացավ, քանի որ մայրուղիները տեղափոխեցին, բայց 88 տարեկանում երբ նա մահանում էր, աշխարհում ուներ 18,000 ռեստորան։ Եվ ընդհանրապես կա այդպես այդպիսի տեսություն, որ ես կարող եմ անգամ թեզ պաշտպանել այդ հարցով, որ գլոբալ քաղաքականության ազդեցությունը տնտեսվարողի վրա, եւ դա կլասիկ այդ դեպքն էր, որը տեղի ունեցավ։ Եվ վերջին հաշվով դա եղել է երկու սուբյեկտի մեջ, եւ գործը սկսելուց առաջ նույն ՎՏԲ բանկը հաշվել է իրեն ռիսկերը եւ գնացել են այդ համագործակցում, որը կրկնում եմ, աղետի գոտում էր ներդրումը կատարվում։ Վերադառնալով ֆուտբոլին, Հայաստան-Իտալիա խաղին, որը որի ժամանակ հայտարարական պարտություն ունեցավ Հայաստանը, այդ ժամանակ դուք Պալերմոից գրառում էիք կատարել, որում երկիմաստ ակնարկներ էիք կատարել հավաքականի հետ ձեր Իտալիա մեկնելու արթիվ որոշ անձանց կողմից, ըստ ձեզ ուղղորդված հոդվացի կամ հոդվածների վերաբերյալ պատվիրատուների մոտիվներ էիք նշել, որ ձեզ հասկանալի է, ու ձեր մեկնման իրական պատճառների մասին էիք խոսել։ Այդ Իտալիա մեկնողների մասին, ի դեպ, երկիր մեդիա հեռուստաընկերությամբ Աննա Իսրայելյանի հետ զրույցում խոսել էր նաև ֆեդերացիայի պաշտոնյան Մարինա Թաշյանը, Հենրիխ Մխիթարյանի մայրը, շատ տարօրինակ դրվագներ ներկայացրեց, ինչ որ խնդիր էր առաջացել հավաքականի Իտալիա մեկնելու հետ կապված, խնդրում եմ դա ներկայացնեք, ինչ խնդիր էր։ Եվ Մարինա Թաշյանն ասել էր, որ բացատրել էր նախ, որ ֆեդերացիայի ղեկավարները չէին գնացել, չէ, Իտալիա, միայն դուք եւ Տիկին Թաշյանն եղել, երկուսով էիք եղել, եւ փոխարեն ասել էր, որ ինչ որ տուրիստներ, ինչ որ սպոնսորներ էին մեկնել, հա, ինչ էր դա, որովհետև ասում էր, որ հավաքականի տրամադրությունների վրա դա ազդում է, որ բավական չէ, ղեկավարությունն ամբողջությամբ ներկա չէ, որպեսզի գոտե պնդեին, նաև իրենց հետ ինչ-որ անհասկանալի տուրիստներ էին, ովքեր էին դրանք, ինչ սպոնսորներ էին, ինչի, այսինքն, ինչի հենց հավաքականի հետ պիտի մեկնեին։ Ես 17 տարի միշտ գրեթե բոլոր խաղերին հավաքականի հետ մեկնել եմ, եղել է ստանդարտ, որը շատ խիստ ստանդարտ է եղել, հավաքականի մեկնումը, կայանելը, բոլորը գծված հստակ կանոնակարգ է եղել, իսկ այժմ, ասենք, հավաքականի հետ կարող են այնպիսի մարդիկ նույն հյուրանոցում մնալ, որ անգամ ես 17 տարի լինելով ֆուտբոլում չեմ ճանաչում, եւ նույն լրագրողական մեծ խումբ մնա, ես կողմ եմ, որ լրագրողները գան, լուսաբանեն, բայց միշտ ունեցել ենք այսպիսի կանոնակարգ։ Լրագրողները մեր հետ գալիս են, մնում են դիմացի, կողքի, մոտակա հյուրանոցում, որպեսզի ֆուտբոլիստերին չանհանգստացնենք, որպեսզի ֆուտբոլիստերի բնականոն կյանքը ապահովելով կարողանան հանգստանալ եւ հաջորդ օրը կամ որը ունեն պաշտոնական խաղ, պաշտոնական խաղում լինեն ամենապատրաստված իրավիճակում։ Բայց այժմ Կներեք, կարող եք մասնարարել, ովքեր էին իրենք։ Ես չեմ ուզենա անբանական ասել, բայց ասեմ, ձեզ լրագրողներ, հովանավորներ, ինչու՞ չէ, բարեկամներ, ես չեմ կարող բոլորին այդպես ասել, կստացվի, ես քանի որ որոշել եմ Քարոզ Արշավը լինելու է իմ կողմից սպիտակ, քանի որ ես հավատում եմ իմ թիմին, որ թիմով մենք գնում ենք Քարոզ Արշավի, որոշել եմ լինի սպիտակ, չսևացնելու, եւ հիմա որ աններթամ սիրուն չի ստացվի, կստացվի զբաղված եմ սև PR-ով։ Բայց որ խախտված էր բնականոն աշխատանքային կարգը, եւ խախտված էր ոչ թե միայն Իտալիայի խաղին, այլ ընդհանրապես այս վերջի խաղերին, դա ես որպես փաստ արձանագրում եմ։ Իրեպ Հենրիխ Մխիթարյանի մայրը ասել էր, որ դրանում մեղավոր էին ներկայացնելով այդ վիճակը, ընդհանրապես ֆեդերացիայում տեղի ունեցած կատարված փոփոխությունների այդ խմորումների մասին, ասել էր, որ Վանեցյանը նույնպես նայել էր, ասել, որ Վանեցյանը շատ զբաղված էր, որովհետև ազգային անվտանգության ծառայության պետն էր, հաճախ չէր գալիս ֆեդերացիա, բայց նա ուներ երկու փոխարինող փոխնախագահները, Արմեն Նիկողոսյանը եւ Արմեն Մելիքբեկյանը, նախագահի տեխնաս, նրանք պարտավոր էին Վանեցյանին ներկայացնել յուրաքանչյուր մանրուկ, ընդհուպ, որ կանոնադրությունը չէր կատարվել, որտեվ Մելիքբեկյանն էր պատասխանատու կանոնադրությունը գրանցելու համար եւ այլ խնդիրների համար, որոնք փաստորեն հիմա պատասխանատվություն ամբողջությամբ նախկին ղեկավարության նկատմամբ
նկատմամբ է ուղում։ Պարոն Գրիգորյան, շատ խոսվեց այս օրերին ֆեդերացիայի տեխնիկական տնօրեն Խինես Մելենդեսի մասին, որ նա փաստորեն 2 միլիոն նրա թիմը, հա, այսպես ասած 2 միլիոն եվրո տարեկան աշխատավարձ է ստանում ֆեդերացիայից, Հայաստանի ֆեդերացիայից։ Քննարկվում էր, թե որքանով էր ճիշտ այդքան վճարել, որքանով Հայաստանը կարող էր իրեն թույլ տալ, կամ ընդհանրապես որքանով էր դա արդյունավետ եւ այլն։ Նախ այս հարցին եմ ուզում անդրադառնանք, եւ երկրորդը, Մելենդեսը հայտարարել է, որ մի նախապայմանով կշարունակի աշխատանքը Հայաստանում, մեջբերեմ իր խոսքը. Եթե Արմեն Մելիքբեկյանը մնա, ես կմնամ, եթե հեռանա, ես էլ չեմ մնա, չեմ երկարաձգի պայմանագիրս։ Եթե նա դառնա ֆեդերացիայի նախագահ, ես կշարունակեմ աշխատել։ Լրագրողների հետ զրույցում էր նա ասել, արդյոք սա ուլտիմատում չէ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, Հայաստանի ֆուտբոլին առհասարակ, եւ արդյոք Մելենդեսը պայմանագրային պարտավորությունները, մինչեւ վերջ պարտականությունները, հա, մինչեւ վերջ կատարելու պարտավորություն չունի, ինչ սա կարող է նշանակել։ Գոնե լավ է, որ ակնհայտ ի՞նչ կապ կա ընդհանրապես, հա, Մելենդեսի հետ բանակցությունները Մելիքբեկյանն է վարել, ինչ մի քիչ շատ մութ բան է, պատմություն է ստացվում։ Դե այս հարցի շուրջ ամեն ինչ հանդիպում ենք այսօր մամուլում, անգամ շատ լուրջ մեղադրանքներ, որոնք դա ես չէի ուզենա այսօր բարձրաձայնել, դա իրավապանների գործն է, ես կուզենայի մի հատ այս ամեն ինչի մեջ, այս տխուր սև գույների մեջ մի հատ դրական բան տեսնել, որ Մելենդեսը այսօր գալիս է կոնցեսուսի, որ ինքը կգնա, ես կփորձեմ հաղթել եւ թող ինքը գնա, եւ դա իհարկե իրանց խմբի կոմից, քարոշչական խմբի կոմից մեծ գիքսեր, փորձեցին իրենք դրանով ուլտիմատում տան ընտրողներին, բայց ես այսօր շփվում եմ ընտրողներից, կարելի ասել երևի 30 ՀԿ-ների հետ, 34-ից 30-ի հետ երևի շփվել եմ արդեն, համատարած դժգոհություն է, համատարած ընդունում են, որ անդրադառնամ ձեր նախորդ հարցին, որ Վանեցյանը, որ ժամանակ չի ունեցել եւ չի կառավարել իրավիճակը, դե ֆակտո կառավարել են երկու արմենները, եւ ինչ ունենք այսօր, փաստացի պատասխանատուները իրենք են, իսկ ինչ մնում է այդ աստղաբախշական թվերին, որը ես անգամ 100 հազարների ճշտությամբ եմ տիրապետում, չեմ կարող կոնկրետ թիվ ասել, բայց ագին մոտ է թիվը, ես ասեցի շփվում եմ 30, շփվել եմ 30 ՀԿ-ների հետ, եւ ՀԿ-ներ կան, որոնք զբաղվում են մանկապատանեկան ֆուտբոլի զարգացմամբ, եւ իրենք չունեն խաղակոշիկ, իրենք չունեն գնդակ, իրենք չունեն վառելիք հասնեն Երևան։ Ես սա տարբեր ՀԿ-ների կարծիք եմ ասում, մեկը վառելիքը չունի, մեկը գնդակը չունի, եւ մենք այս իրավիճակում բերենք նման խմբի եւ այդքան գումար տանք, Մելենդեսը ինչ որտեղ կարող ենք Մելենդեսին։ Իդեպ նաեւ Մելենդեսի փեսան է, հա, փաստորեն, ճիշտ եմ, Մելենդեսի փեսան 17 տարեկանների հավաքականի մարզիչն է, Մելենդեսի ընկերը 21 տարեկանների գլխավոր հավաքականի, գլխավոր հավաքականի, այսինքն այսպես ընկերներով Թայվանով եկել են, հիմա ուլտիմատում են տալիս, հա, Մելիքբեկյանը չմնա, գնում են։ Եվ ես կուզենամ անդրադառնամ, դա իմ ամենացավոտ տեղը, չի՞ ցավոտ տեղն է, Մելենդեսը ամենացավոտը չի, ամենացավոտ տեղը դա Անտոնիո Ֆլորեսն է, ամենացավոտ տեղը իր փեսան է, ամենացավոտ տեղը մրցավարական բաժնի պետ Լիսկևիչն է, ամենացավոտ տեղը Լիսկևիչի օգնականն է, դրանք պարզապես ոնց որ մեր ֆուտբոլային հասարակության լեզվով ասեմ, շատ կներեք, ոնց այսպես ասած, ոնց որ մեր մասնագետներին ձեռ առնեն, Անտոնիո Ֆլորեսը, ով այսօր գլխավորում է 21 տարեկանների հավաքականը, որը մեր ապագան է, որը մեր հերթափոխն է ազգային հավաքականին, գլխավոր հավաքականի հերթափոխն է, եւ այսօր մենք վստահել ենք 66 ամյա Անտոնիո Ֆլորեսին, որը որևէ աշխատանքային փորձ չունի։ Այ հիմա եթե համակարգչում գրենք Սաթենիկ Սերյանյան կամ Թոմաս Գրիգորյան, կբերի հարյուրավոր գործունեություն, նշանակումից հետո ման ես գալի, չես գտնում այս մարդին, հետո տրանսմարկետով ես ստուգում եւ այլ, այս մարդը, որ աշխատել է Իսպանիայի 3-րդ դիվիզիոնում,
7-8 ամիս։ Եվ ինչքան էր ինքը ստանում տարեկան։ Ես կարող եմ թիվը հստույգ չասեմ, բայց ինչու՞ դա գախնիկ է համար։ Չէ, ես չեմ տիրապետում անկեղծ որ ասեմ, չեմ տիրապետում այդ տվերին, որը աննախադեպ է Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ, որ այսպես ծածուկ լինի բոլորի ամեն ինչը։ Պարոն Հովանիսյանը Նիկողոսյանին հարցում է, ինչքան է աշխատարձ, ասում է, դա գախնիկա։ Ոչ, հարգելիս, մենք ՀԿ ենք, եւ անգամ ցանկացած լրագրող կարող է հարցում անել եւ ստանալ, ինչ մնում է ֆեդերացիայի պաշտոնյան, չկարողանա իմանալ, ինչ մնում է ֆեդերացիայի գործկոմի անդամը, չիմանա այդ թվերի ճշտությունը։ Եվ ի վերջո, ձեր մոտավոր ունեցած տվյալով, որքան է ստանում։ Ես կարող եմ ասել, որ հայ մարզիչներ իրենցից շատ բարձր որակավորում ունեցող, թե Ֆլորեսից, թե Ռուբեն Լեսկանոից, շատ-շատ բարձր որակավորում ունեցող, փորձ ունեցող եւ ավելի մեծ օգուտ կտար մեր հայկական ֆուտբոլին, ստանում են տասնյակ անգամ ցածր աշխատավարձ, բայց իրենց մենք այդ հնարավորությունը չենք տալիս, որ գլխավորեն մեր 17 տարեկանների հավաքականը կամ 21-երի, քանի որ հարգարժան Մելենդես այդպես է ուզում։ Դե դրա համար էլ Մելենդեսը ուլտիմատում է դրում, ասում է, չլինի Արմեն Մելիքբեկյանը, ստեցյուն հայկական ֆուտբոլին, այդպես է ստացվում, հա։ Դա կներեք, բայց հանցագործության մասին հաղորդություն տալ է նշանակում։ Դուք եկել եք Արմեն Մելիքբեկյանին ծառայել, թե եկել եք հայկական ֆուտբոլին ծառայել։ Ի վերջո պայմանագրով պատասխանատվությունը այդտեղ մի հատ նախադասություն էլ է ասում, ասում է, մեր իմ գրած ծրագիրը եվրոպական շատ երկրներ հերթ էին կարնե առնելու։ Դե կներեք, պալոն Մելենդես, մեզ ինչի տեղեք դնում, ծախեիք, դա այնպես չի, որ Coca-Cola-ի բաղադրության մասին էր խոսքը, ուզեցաք, որ արտադրությունը լինի մենակ Հայաստանում։ Վիրավորական է այս ամեն ինչը, այս ամեն ինչը մեր բաց թողումն է, այս ամեն ինչը մեր թուլության նշանն է, եւ պետք է այս ամեն ինչը իր լուծումները ստանա։ Հայրենասիրությունը, հայրենիքի կամ ազգային արժեքների նկատմամբ վերաբերմունքը եւ ֆուտբոլը ինչ փոխկապակցվածություն ունեն։ Ես դեզ ասեմ իմ մտածելակերպով, որ ուղիղ կապ ունի երկու որակ ֆուտբոլի ղեկավար լինելու հետ։ Ուղիղ կապ ունի հայրենասիրությունը եւ ուղիղ կապ ունի պատվախնդիր լինելը։ Սա տղամարդու խաղ է, սրանով դու ներկայացնում ես քո երկիրը միջազգային արենայում, եւ պետք է առաջինը լինես հայրենասեր, երկրորդը լինես պատվախնդիր, ինչպես ես ցույց եմ տվել իմ գործունեության մեջ, որ Լոռին Հայաստանի Հանրապետության ամենապատվախնդիր թիմերից մեկն է, Լոռի մանկապատանեկան երեխաները ամենապատվախնդիր պատանիներից մեկն է, եւ այդ, եթե դու չլնես այդ հայրենասերն ու պատվախնդիրը, չես կարող դա փոխանցել քո թիմին, քո պրոյեկտել մեծ գաղափարների շուրջ։ Միանշանակ դրանից հետո նոր պետք է ունենաս աշխատանքի կազմակերպման որակավորում, ունենաս տնտեսագիտական գիտելիքներ, իրավաբանական, դա հաջորդական քայլերն են, իսկ առաջինը ես ասեցի հայրենասիրություն եւ պատվախնդիր։ Ինչու եմ սա հարցնում, երկու պատճառով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարբեր այլազգիներ, այլազգի ֆուտբոլիստներ կարող են ներգրավել, չէ՞, հավաքականում խաղում, այսինքն պրոֆեսիոնալիզմ, թե հայրենիք, ազգային հասկացություններն են այստեղ դերակատարում ունենում։ Մյուս կողմից ես այս օրերին, երբ որ Մելիքբեկյանը առաջադրեց իր թեկնածությունը, չնայած դեռևս 2018 թվականի սեպտեմբերից, երբ որ առաջին փոխնախագահ ընտրվեց, այսպես ասած, ճակերտավոր ընտրվեց, սոցիալական ցանցերում եւ լրագրողական նաեւ մեր ոլորտում սկսեցին բարձրաձայնվել այն խնդրի մասին, որ Արմեն Մելիքբեկյանը եղել է մի կայքի համահիմնադիր, դրամաշնորներով ստեղծված մի կայքի հիմնադիր, խնդիրը դրամաշնորները չեն բոլորովին, որը ինտենսիվորեն ազգային արժեքների բանակի դեմ մշտական հրապարակումներ եւ հետեւողական հրապարակումներ է պատրաստել։ Ինքս առնչվել եմ դրա հետ, երբ որ ես Արմենիա հերոստանգերությունում եի աշխատում, ռևոլյուցիա հաղորդաշարով մենք արագ ապրիլյան պատերազմի այդ օրերին մեկնեցինք եւ առաջին գծում էինք Ջեբրայելում, ես այնտեղ հոսպիտալում հանդիպեցի գնդապետի հետ, Արարատ Մելքումյանին, Ղարաբաղի բանակի գնդապետ էր, եւ հոսպիտալում վիրավոր բժիշկները չէին կարողանում համոզել,
որպեսի վիրակապը փոխել, անընդհատ ասում էր, ես վիրավոր չեմ, ես չեմ կարող պարկեմ եւ այլն, եւ ասում էր, որ իմ թոփալ ոդկը զինվորին ավելի ուշ տալիս ու գնացել է, չէին կարողանում դիրքեր էր բարձրացրել։ Երբ որ լուսանկարիչ Գերման Ավաքյանի հետ մենք այդ ռեպորտաժը պատրաստեցինք եւ իմ անունով ես հրապարակում արեցի 168 ժամում, իրենց կայքը այսպեսի հրապարակում արեց, հերոսացած գնդապետը զինվորներին ծեցում էր առանձնակի դաժանության մի հրապարակում պատասխան իմ հրապարակմանը, որ աչքովս էի տեսել, մեջ բերելով անանուն մեկի իբրև թե զինվորի խոսք, եւ դրանից հետո մեծ քննարկումներ ծավալեցին, զինվորներից խոսեցին, թե Արարատ Մելքումյանը ինչպիսի գնդապետ, ինչպիսի զինվորական է եղել եւ այլն, հետո պարզվեց, որ հետևողական նույն Արմեն Մելիքբեկյանը ինքը անձամբ լրագրողական նյութեր է արել բանակի դեմ, իդեպ նաեւ բանի բանակ ազգի սարսափն է, ոչ 1000 դրամների օրենքին կոչեր անում, ես այսպես բաղական նյութերով թղթեր եմ ինձ հետ բերել, որովհետև 1000 դրամների այդ բանակի հետ կապած խնդիրների դեմ անընդհատ որոշման դեմ, երբ որ պաշտպանության նախարարությունը Վիգեն Սարգսյանի օրոք նման նախաձեռնությամբ հանդես եկավ, մեջբերում եմ էլի, ասում են, թե բանակ ազգի պարծանքն է, ոչ, բանակ ազգի սարսափն է, եւ այսպիսի վարկաբեկիչ բաներ նույն 1000 դրամների հետ կապված բաներ, որպեսի ժողովուրդը մերժի, հասարակությունը մերժի, մեզ պետք այսպիսի կոչերով էր հայտնի, դրա համար եմ ասում, այդ հայրենասիրությունը իսկապես կարևոր է, կարող է բանակը, ազգային արժեքները, իհարկե խնդիրներ կան բոլոր ոլորտներում, բայց կարող է նման մարդը, որը մշտապես հետևողական հանդես է եկել նման նյութերով, ղեկավարել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Ես անակնկալի եկա այդ ձեր փաստերի, չեմ ճանաչում այդ գնդապետին եւ Փառք Աստծո, որ մեր մեջ կան այդպիսի մարդիկ, եւ ես հիշում եմ 2016 թվականին ինչ կոնսոլիդացիա եղավ, անգամ Սիրան Օանյանի հետ բոլոր ընդդիմադիր ուժերը գնացին սահման եւ շատ ոգևորվածություն կար, ես էլ կարող եմ բարձրաձայն ասել, որ օգնել եմ շատ-շատ հարցերում, շատ հարցերում մթերքից սկսած, վառելիքից եւ այլն, եւ այդպիսի որակաուներ տալ, եւ ես հիշում եմ 1000 դրամի քվեարկության ժամանակ, չէ, նախաձեռնությունը չէ, բայց հիշում եմ քվեարկության ժամանակ, որ վարչապետը, պարոն Փաշինյանը ինքան անձամբ կողմ քվեարկեց, անձամբ ելույթ, այն ժամանակ ընդդիմադիր պատգամավոր էր, եւ երևի իր բացառիկ կողմերից էր, երբ կառավարությունը կողմ քվե, կառավարության առաջարկությունը ինքը կողմ քվեարկեց, եւ ես զարմանում եմ, որ հաստորեն իրենց տեկտացուն դեմ է եղել դրան, հա։ Խոսենք պրոֆեսիոնալ լիգա ստեղծելու մասին, արդյոք մեր թիմերը, ֆուտբոլային թիմերը պատրաստ են դրան։ Վերջին հաշվով իդեալոգիան տանելու է դրան, բայց այսօր ըստ իս պատրաստ չեն, այսպես ասած այսօր ֆեդերացիայում մեծ գլխացավանք է ակումները, որոնց հետ իրենք մեկ տարի քանի ամիս վարվել են շատ վատ, ստեղծել են այդ ատելության մտնոլորտը, ես միշտ ասում եմ, որ հիմնադիր անդամները ստեղծել են այս կազմակերպությունը եւ ձեզ աշխատավարձ են տալի դուք աշխատելու, բայց դուք իրանց հետ բարձր եք խոսում, կոպիտ եք խոսում, իրանց հարցերը չեք լուծում, այդտեղ մեր թիմը ունի իր պրոյեկտը, մենք անպայման բարձրագույն խումբ, առաջին խումբ եւ փոխարինողների առաջնությունը իրարից անջատելու ենք, որպեսզի առաջին խումբը եւ փոխարինողները միասին չմրցեն, եւ առաջին փոխարինողներում դնելու ենք օրենք, որ խաղան միայն հայ ֆուտբոլիստներ, հայ մարզիչներով, իսկ առաջին խումբը եւ բարձրագույն խումբը պրոֆեսիոնալ առաջնություններ են դառնալու, իսկ այժմ կիսատ պրատեն, եթե այսպես ձևակերպեմ, իսկ դրան երբ որ ակումները պատրաստ լինեն կգնանք, ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը բանակցությունների կլոր սեղանի շուրջ նստելով չի կարող ֆեդերացիան իմպերատիվ որոշել կամ լինելու է կամ չէ, գլխավոր շահառուները այստեղ ակումներն են, եւ ակումները պետք է բերեն իրենց այդ հարցի շուրջ տեսլականը եւ քննարկման արդյունքում որոշում կայացվի։ Իսկ մեր ենթակառուցվածքները բավարարում են պահանջներին, կամ ձեր ծրագրերում ստադիոններ վերակառուցելու, հա, կառուցելու ծրագրեր կան, ինչ ունեք, ինչ եք առաջարկում
Իմ հիմնական կոնֆլիկտը ֆուտբոլի ֆեդերացիայի հետ, եթե այդպես ձևակերպենք, եղել է, որ մեր կառավարիչները, այսպես ասած, շատ օտարամոլ են եւ բերում են այնպիսի մարդկանց, որոնք թե որակապես, թե աշխատանքային իրեն ճիղով չեն համապատասխանում ֆուտբոլի ֆեդերացիային եւ ավելին չեն համապատասխանում իրենց ստացած աշխատավարձերին, մեկը դա եղը, երկրորդը, որ ես միշտ դեմ եմ արտահայտվել 700 փոքր խաղադաշտեր կառուցելուն։ Մենք սա կարող ենք ունենալ 10 տարի հետո սկսենք այս ծրագիրը, որը կարծում եմ անգամ 10 տարի հետո էլ անհրաժեշտություն չի լինի 700 փոքր 20-40-ի վրա դաշտեր կառուցենք, որը որևէ օգուտ, որևէ ցեոկուտ չի տալու պրոֆեսիոնալ ֆուտբոլին։ Սա պարզապես սիրո։ Ինչպես զարգացնել այդ դեպքում։ Այս գումարներով մենք կարող ենք ընդունենք 20 ակադեմիաներ կառուցենք եւ 1 ֆուտզալի դալիջ կառուցենք, իսկ ակադեմիաները ինչ է նշանակում։ Ակադեմիաների շուրջ, այ կա Լոռիի օրինակը, կա Գյումրիի օրինակը, ակադեմիայի շուրջ հավաքում է մանկապատանեկան թիմեր։ Այդ թիմերը ավտոմատ տանում են նրան, որպեսզի այդ ակադեմիաները հետագայում նաև ունենան, քանի որ այդ երեխաները տարիքով մեծանում են եւ գալիս է մի պա, որ այդ ակադեմիան չի կարող ունենալ թիմեր։ Եվ ինչ է ստացվում, եթե մենք ունենանք 20-23 ակադեմիաներ տարբեր, կունենանք 20-23 հատ ակադեմիաներ, որոնք հետագայում կդառնան պրոֆեսիոնալ թիմեր, իսկ այդպիսի մեծ քանակի ֆուտբոլիստներից հետո անպայման կծնվի որակ։ Այդ ֆուտբոլի զարգացման բանալին դրա մեջ է։ Իսկ իրենք, չգիտեմ, կուրիոզ դեպք ունեն, որ ցերեկը բացում են արա այդ 20-40 մարզադաշտը, երեկոան այդտեղից գողություն է եղել, չի եղել այդտեղ պայտերը եւ երկացիա։ Նկատի ունենք, երբ որ ասում եք ակադեմիաներ, նաեւ որ երեխաները այդտեղ ապրեն, հա, գիշերակացում մնալով, թե ուղակի նայեք, մենք որպես ծրագիր նախագիծ, այո, ծրագիր նախագիծ ունենք, այսպես ակադեմիա, մինի ակադեմիա 2-3 դաշտանոց, 4 դաշտանոց, հետո տնտեսվարողը ինքը կորոշի մեր հետ համագործակցելով այդտեղ կացարան սարքել եւ երեխաներին պահել, բայց գոնե մենք առաջին հարցը կլուծենք, որ կունենան մարզադաշտ, հանդերձարան, կաբինետներ, որոնք բնականոն կյանք կարող է ապահովել այդտեղ ֆուտբոլի դպրոցը։ Դրանից հետո կուզենան իրանք մեր հետ համագործակցելով այդ երկրորդ քայլը կգնենք, բայց դա պետք է իրավիճակը ստիպի, պետք է դա, թե պետք չի։ Իսկ մեր այս առաջիկա պլանում չկար դա, որ կացարաններ էլ ապահովել։ Ֆուտբոլասերների համար կարևորը թիմի հաղթանակն է, հա, այսպես ասած, հաշիվը խաղի։ Ֆուտբոլի ֆեդերացիաների ղեկավարների համար, ինչպես կարծես, տպավորություն է, որ ավելի նայում են ոչ թե արդյունքին, թվային, չնայած դա էլ է կարևոր, այլ թե ինչպես են խաղում, ինչպես է խաղը ընթանում, հա, ընդհանուր պրոֆեսիոնալ առումով։ Հիմա, այսպես ասենք, երբ կարող են ֆուտբոլասերներն ու ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնյաները, այսպես ասած, գոհ լինել ընդհանուր արդյունքից, որտեղ մենք ունենք Իտալիայի պարտությունը, հայտարարակ պարտությունը, նախ եթե կարող եք կարճ ասել, ինչներ պատճառը ըստ ձեզ, եւ երբ կունենանք, կկարողանանք ցուցադրել իսկապես լավ խաղ հաղթանակ։ Նախ այդ օրը սևոր էր, այսպես ասած, ամեն ինչ վատ էր աշխատում ավակականի վրա, ֆուտբոլում մարդ չկա, ամեն ինչ գումարվեց իրար, սկսած Իտալիայի խաղ այստեղի կռիվը, նրանք տրամադրված խաղադաշտում, ոչ մնացած տեղերը բարձր մակարդակի եղե իտալական կողմի ընդունելությունը եւ ճանապարելը, բայց խաղադաշտում իրանք միջև վերջ ամեն ինչ դրեցին, որ լինի այդ հաշիվը, եւ մենք, ինչպես գիտեք, գլխավոր թիմի, այսպես ասած, գլխավոր ֆուտբոլիստների մեծ բանակ հիմնական կազմի չկար, դա էլ գումարվեց վատ մտնոլորտը, գումարվեց ամեն ինչ, ֆուտբոլում մարդ չկա, բոլոր ամեն ինչը գումարվեց եւ ունեցանք այն, ինչը ունեցանք 9-1։ Նմանատիպ օրինակ կարող եմ վերել, մեկ ամիս առաջ եղավ Սաուգեպտենի հետ, Անգլիայի պրիմեր լիգայի հետ, ինքը ավելի 9-0 պարտվեց Լեստերին,
բայց իբարք ու պատիվ իրենց իրենք կարողացան համախմբել եւ երկու շաբաթ հետո երկու-երկու խաղացին հեղինակավոր Արսենալի հետ, հետո երկու հաղթանակ իրար հաջորդող հաղթեցին։ Այսինքն եղածը մենք պետք է ընդունենք փաստ եւ բուժման մեթոդ մտցնենք, ոնց կառավարենք իրավիճակը եւ լուծումներ առաջադրենք։ Այդ բոլոր ամեն ինչը գումարվեց իրար եւ մենք ստացանք այդ արդյունքը։ Եվ կարող ենք ակնկալել ինչքան ժամանակ հետո կարող ենք, այսպես ասած, ապակինել այդ վերքերը կամ խնդիրները հաղթահարել, ընտրվելու դեպքում, այսպես ասենք։ Դեկտեմբերի 24-ից պետք է սկսենք այդ ապակինման գործընթացը եւ փառք ասու, մենք տեսնում ենք այդ գործընթացի ճանապարհային քարտեզը։ Պարոն Գրիգորյան, եւ վերջին հարցը ազգային հավաքականի առաջատար ֆուտբոլիստների Հենրիխ Մխիթարյանի, Յուրա Մովսիսյանի, Մարկոս Պիզելի, իրենց կարծիքը ձեր տեխնացուների վերաբերյալ, հա, ինչպիսին է, անկեղծ ասած, ես տեղեկություններ ունեմ, որ նրանք կարծես թե ձեզ են ուզում աջակցել, որքանով է ճիշտ, որքանով է, հա, որտեղ էսպես ճիշտ ասած, շատ վախեցա, միջև ասեցի, որ ձեզ են ուզում, ես մտածեցի, ինչպես սովորել եմ այսօր մամուլից, մենակ վատ բաներ կարդա, մտածեցի դուք էլ եք վատը ասելու, բայց պարկասու չէ, չէ, լավ է, ես բոլորի հետ ունեմ շատ ջերմարաբերություններ, ես 17 տարի իրենց հետ տարբեր երկրներ, տասնյակ երկրներում եմ եղել, եւ ես զգացել եմ, ով է անդրամադիր, ով է, հրավիրել եմ սուրճ խմելու, խոսացել ենք, այ կարող եմ օրինակ բերել Յուրա Մովսիսյանը Ջիբրալտարից խաղից առաջ, երբ 4 գոլ խփեց, հրավիրել եմ սուրճ խմելու, խոսել ենք, փաթաթվել ենք իրար եւ գնացել է, ես ասել եմ, որ այսօր խնդրում եմ հետրիկ կանեք, 3 գոլ խփեք, բայց գնաց եւ 4 գոլը խփեց, ուզում եմ ասեմ, ես մասնագիտությամբ նաեւ հոգեբանության եմ շատ լավ տիրապետում, ուսումնասիրել եմ, եւ ես զգացել եմ, ով կարիքս ունի, ես բոլորի հետ շփվել եմ, փորձել եմ իմ աջակցությունը հայտնել եւ շատ լավ հարաբերություններ ունեմ այդ հավաքականի բոլոր համարյա բոլոր տղաներ։ Ես կարծես թե ձեր հետ ձեր շուրջ շրջանառվող, ձեր անվան շուրջ շրջանառվող հիմնական, այսպես ասած, վատ բաներ, այսպես ասած, որ շրջանառում են ձեր հակառակորդները, այդ տեսակետը ներկայացրեցի, այսինքն այդ իրենց կողմից բարձրացած, որ դուք նախկինների հետ եք շփվել, Ռուբեն Հայրապետյան, Արթուր Վանեցյան, հետևաբար լավ չի ասում են, որ շփվել եք նախկինների հետ, այդ շատ վատ ասում է։ Եվ իհարկե, որ ի պատասխան Սուրեն Բաղդասարյանի եւ շատերի այդ տեսակետի, նաեւ Սուրեն Աբրահամյանի, որ դուք լավ գործարարի, հաջողակ գործարարի համբավ ունեք, պատասխանել էին, որ ձեր ընկերությունը սնանկ է ճանաչվել։ Ինձ թվում է, բոլորը մեջ բերեցի ձեր հետ կապված, ինչ։ Դե պատկերացրեք, որ ձեր զրուցակիցի վերաբերյալ իջել են 8 տարի հետա 8 տարի նայել են, ինչեր կարող են գտնել եւ չեն կարողացել ոչինչ գտնել, ես փորձել եմ ապրել նորմալ եւ միշտ իմ գործունեությունում առաջին կետում դրել եմ հայրենասիրությունը, պատվախնդրությունը, եւ ես այն շատ կներեք կալիբրի ֆուտբոլային գործիչն եմ եղել, որ որևէցե ֆուտբոլի նախագահ, այ աստված չանի, որ ես չեմ տրվեմ, հաջորդ նախագահն չի կարող իմ հետ շփումներ չունենա, ես բացի այդ ասում եմ, որովհետև ես միշտ եղել եմ այսպես ասած կարևոր խաղացող։ Պարոն Գրիգորյան, իսկապես Նիկոլ Փաշինյանը եւ առհասարակ իշխանությունները այդպես հենց Արմեն Մելիքբեկյանին այսպես սատարում են, որտեղ արտակուստ այդպես է երևում, եւ իրենք էլ Սուրեն Բաղդասարյանն էլ ասած, իրենք այդպես են շրջանառում, որ դաբրոն ստացել են եւ ամեն ինչ հարցերը լուծված է, ի վերջո այստեղ ակումբների դերակատարումը կա, կազմակերպությունների այլ, ես չեմ հավատում, հաղական որոշում է լինելու, ես չեմ հավատում, որ լինելու է քաղաքական որոշում, ես չեմ հավատում, որ կա դա, ես անգամ ուժի ներկայացուցիչների հետ քննարկման ժամանակ ասել եմ, որ սա բացառիկ է, երբ 3 տեխնացու կա եւ պայքարում են, եւ այսպես ասած քաղաքական ուժը դիրքորոշում է հայտնել, որ պետք է ֆուտբոլային ընտանիքը որոշի իր ղեկավարին, որը ողջունելի է, բայց իմ կարծիքով դա շահարկումներ է,
չկա նման բան, ամենայն դեպս ես չեմ զգում նման բան, որ կա վարչապետի կոմից հստակ աջակցություն, եւ անգամ ես երեք հեռուստաընկերությունում ասեցի, որ գրած էր մի մամուլում տեսա, որ գրած էր Արմեն Մելիքբեկյանը վարչապետի ընկերն է, ես դա չեմ հավատում եւ չեմ ուզում հավատամ, անգամ եթե դա այդպես է լինի, ես համարում եմ, որ իրանք չունեն այդպիսի այդ եզրույթը օգտագործեն։ Միջշտում եմ, պան Գրիգորյան, ընտրվելու դեպքում սովորաբար ընտրվողները, այսպես ասած, ներսում մաքրում են, ազատվում են նախկին կադրերից եւ այլն, իրենց թիմն են վերում, նախ ազատվելու եք, հա, այդպես ասած, ֆեդերացիայի նախկին կադրերից եւ կամ ովքեր են լինելու ձեր թիմակիցներով, ում հետ եք շարունակելու աշխատել հաջողության հասնելու դեպքում։ Ֆեդերացիայի կազմը ունի պրոֆեսիոնալ կազմ, որը չի ստեղծվել ոչ 1 տարում, ոչ 5 տարում, դա ստեղծվել է տասնյակ տարիների աշխատանքի արդյունքում եւ հիմնականում չեմ ազատվելու պրոֆեսիոնալ կազմից։ Եվ գրեթե բոլորին ճանաչում եմ եւ որոշակի ճշտումներից հետո կսկսենք նոր աշխատանքը եւ հիմնականում ես ասեմ, որ չէ, չի լինելու կադրային ճար։ Ովքեր են ձեր թիմակիցները։ Օրինակ վերեմ, ես փոխնախագահի պաշտոնում առաջադրեցի, որ առաջադրենք ժողովին ընտրվի Մարինա Թաշյանը, Հենրիկ Մխիթարյանի մայրը։ Այո, տեսեք, բոլորի մոտ այդպես է, Մարինա Թաշյան, Հենրիկ Մխիթարյանի մայր, բայց Մարինա Թաշյանը, նախ շնորհակալություն եմ հայտնում, որ մեկ օր հետո մտածելուց հետո համաձայնությունը տվեց Մարինա Թաշյանից։ Հիմա Մարինա Թաշյանը ինքը 3 նախագահների օրոքել աշխատել է, տարբեր պաշտոններ է զբաղեցրել, վերջում հավաքականի դեպարտամենտի պետներ, գլխավոր քարտուղարի տեղակալներ, ինքը բացի ֆուտբոլային ընտանիքի անդամ լինելուց ինքը նաև UEFA-ում է պաշտոններ զբաղեցրել, կոմիտեների անդամ է եղել, ինքը նաև Համլետ Մխիթարյանի կինն է, Մոնիկա Մխիթարյանի կինն է, ով մայրն է, ով UEFA-ում հարգված պաշտոնյա է, եւ իրենց ընտանիքը կարծում եմ Հայաստանի ամենաֆուտբոլային ընտանիքներից մեկն է պատմության մեջ, եւ վերջում է կնիք է խփում իհարկե Հենրիկ Մխիթարյանը, որ ինքը Հենրիկ Մխիթարյանի մեր պարծանքի մայրն է։ Ոչ միայն, այսպես ասած, լավ մայր է, լավ կին է, ինքը նաև լավ պաշտոնյա է տասնյակ տարիներ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, հետաքրքիր զրույցի համար, ձեզ հաջողություններ դեկտեմբերի 23-ի ընտրություններում, հուսամ մենք կարողացանք այս կարճ ժամանակամիջոցում պատասխանել ֆուտբոլասերներին եւ առհասարակ ֆուտբոլի ֆեդերացիայի խնդիրներով, ընտրություններով հետաքրքրողներին հուզող հարցերին։ Հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք շաբաթ օրը։